Matej? Matej, kdo repláce? Bare Vašoče. Bare? Nekaru mes, ha? Ha? Ne, nekari, nekari. Մեջը փող կա։ Այ էստեղ մի քիչ բորդոն պակասա, հա։ Հասիր, գոհը նկարցրինս բան չես հասկանում։ Որտե՞ղ գիտես, որտե՞ղ միշտ պակաս։ Դու նկարի, նկարի, ես կբացեմ։ Ողջույն, վարպետին։ Այ տղա, այսօրով էլ ես նկարում։ Ինչա պատահել որ։ Բացանում դը չի։ Ինձ համար ամեն օր էլ ծնունդ է։ Լսի, Գևո ջան, բայց ճիշտ չեմ ասում, որ բորդոն պետք է, հա՞։ Դե, որ ասում ես, ուրեմն պետք է։ Հա, լավ հիշեցրիր, քեզ համար նվեր ունեմ։ Ես կբացեմ։ Սերիա։ Իսկական քո նկարի համար։ Հելը փորձի։ Մերսի։ Չէ, չէ, հենց նա։ Նկարիչների սալոնից են վերցրել։ Ասում են լավն է։
Իսկապես որ լավն է։ Արի, արի, առաջ արի։ Սա մերոնք էստեղ են, արի, զգուշ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև։ Ձնդը շնորհավոր։ Իմ նվերն էլ հենց այս նկարի համար է, Մալի նվի։ Ապրես։ Աշոտ, վախի ձեն չես անում։ Ես հեսա կգա։ Հալո պատմի, ինչ կաշկա։ Տատիկը ոնց է։ Լավա, ապրում ենք էլի։ Խնդրում եմ, դուր մի քիչ էլ ես նկարեմ։ Չի ատրի նկարը։ Ոչինչ։ Ստեր, պտի սև ավելացնես, հավաստիացնում եմ քեզ, հորս սարև։ Մի խելքը լավա, այրկուսն ավելի լավ, բաղաշը ջուն։ Դե նկարի։ Բարև։ Բարև։ Բարև ժողորդին։ Ազար բարև։ Ոց եք։ Երեք հատրես։ Չենք հանգ այդ տվեք։ Ոչ ենք։ Այդ նկարը վերջ ունենա։ Չանդուրը։ Ես էի լղոզում ես, հա։ Ախեր իշկան կարլիա քեզ ասել, սա քեզ ապագա չի, գնա առև տուր արա, առև տուր։ Չիշտ ասում, էլի։ Thank you.
Ասե։ Չեթող կանաչանի, որ կանաչ կանի։ Ոչ, մայլիկա գրի։ Ես նկարը թարսա կախած։ Դերինը վատ ույն է, որ ոչ միք դերին չէ ասում։ Աշո ջան, դերին կսյապ է, դերին լավ ույն է։ Չէ, ինչ ես ասում, կապույտն ապետ, կապույտը։ Չէ, դերինը ինչ կապույտ, կանաչ։ Կապույտ կամ կանաչ ես կեզ ասում։ Ապրեց աշո Kaput kisi perci. Tas me vjes kaput e kam kana çel. Ay ma gün var yine. Vorda es desin de maşin. Kaput u kana tas me. Kaput e kana. Ada tu mucun. Ey kanaç kanaç mi kiç kanaç olsun. O çe devin. Es gordi ama kaput na pe. En akı. Es gordi ama kaput na. Yo. Hiç var yine ne gordi nay. Revi kaput olsun. Es kanaç. Es kaput. Kanaç devin. Kaput. Ama cavi Մարսեղար, կապույտ ապել ես կեզ ասում է։ Ե՞, դե կանա չէ ասում։ Դե վերաշտվ ենք։ Հանգիստով եք ինձ։ Հանդրում եմ։ Քելեք ախպեր, քելեք։ Գնացին։ Հայ։
Աշոտ։ Ես ինչ ես արել։ Նկար են ուրա։ Իմ բորդո։ Գորի առաջմում եմ բար։ Եվ ունե նա չի տեսնի։ Մաքուր սպիտակ, պարզ ու եթերային։ Մնացած ասուտ է։ Դե որ այդպես է, արի խմենք։ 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 Աթորը վերցրում։ Պես է, լավ, պես է, գտա։ Համենք ունայնության կենացը։